Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Աշաջան Աննա Հակոբյանի հետ ընթրիք, որը արժե 5 միլիոն դրամ։ Խնդրեմ։ Գիտեք, երբեմն թվում է, թե ցինիզմը ինչ-որ սահմաններ կարող է ունենալ, բայց բանից պարզվում է, որ չունի։ Մի կողմից, երբ այսպիսի բաներ ես լսում, դու մտածում ես, որ լավ, այս մարդիկ կարծես ամեն ինչ անում են իրենց նկատմամբ ատելությունը խորացնելու համար։ Հա, իրենց նկատմամբ զայրույթը խորացնելու համար։ Գուցե իսկապես անում են, որ առիթ լինի, որ իրենք կարողանան ճողոպրել երկրից։ Որովհետև դա ես դեռ որևէ մարդ չեմ տեսել, որևէ մեր ուրեմն հասարակության որևէ շերտ ներկայացնող մարդ, որ ահա այդ կնոջ, այդ առաջարկի հետ կապված, գիտեք, զայրացած չլինի, զզվանք չառաջանա։ Այսինքն իրենք իրենց կերպարի մեջ են, իրենք մեզ բոլորիս այսպես ծաղրում են, իրենք ցույց են տալիս, որ իրենք երկիրը ձեռ են գցել, հա, մարդկանց խապելով, մարդկանց օգտագործելով, և առայժմ կարողանում են իրականացնել այն ծրագրերը, ինչի համար եկել են։ Եվ երբ որ էլի, թեկուզ մինչև այսօր մենք մեկ էլ լսում ենք, որ ինչ-որ մարդիկ ասում են, Իսեր Աստծո հեռացիր, հա, հանուն հայրենիքի հեռացիր, ինչ ես պատասխան տալու սերունդներին, չգիտեմ, սա միայն ժպիտ է հարուցում, որովհետև բարոյական տեսակետից զրո մակարդակի վրա գտնվող մարդու համար ոչ կա Աստված, որ Աստծուց վախենա, ոչ կա հայրենիք, որ հանուն հայրենիքի ինչ-որ բան անի, ոչ էլ նույնիսկ զավակ ու զավակի նկատմամբ պատասխանատվություն չկա։ Գիտեք, այս տեսակի մարդիկ, որին այսպես շատ հետաքրքիր ձևով ամուսինները երկուսն էլ ըստ էության նույն տեսակին են պատկանում, հա, այս տեսակի մարդիկ հասարակությունների մեջ միշտ եղել են, և մոտավորապես մի 3% են կազմում այս կարգի մարդիկ։ Եթե այսպիսի մարդը հանդիպում է, թե կուզ ասենք, քո անձնական կյանքում քո կողքին, դու ստիպված ես իր հետ շփվել, կամ ասենք քո ընտանիքի անդամն է, դա համարվում է մեծագույն դժբախտություն։ Հիմա մեր ազգը, ժողովուրդը հայտնվել է մեծագույն դժբախտության մեջ, որովհետև երկրի գլխին կանգնած են ահա այս տեսակի մարդիկ, իրենք, գիտեք, կապվածություններ էլ չունեն, պատասխանատվության զգացում էլ չեն ունենում առհասարակ, տեսակը մարդու այդպիսին է, հա, այդ 3%-ինը, իրենք չեն ունենում կայուն կապվածություններ, իրենք ցանկացած պահի կդավաճանեն նույնիսկ իրենց ամենանվիրված ձևով ծառայողներին, սա հիշեցում ԿՊ-ի անդամներին, ինչքան ուզում եք նվիրված ծառայեք Նիկոլ Փաշինյանին և նրա ընտանիքին, դուք իմացեք, որ հենց որ հարմար պահը գա, ընդհանրապես դուք շպրտվելու եք մի կողմ, ինքը ձեզ, այսպես ասած, տեր չի կանգնելու, սա մարդու տեսակն է։ Գիտեք ինչ, տեսակ հակառակն է։ Չէ, այստեղ ես ձեզ ասեմ, այստեղ կա որոշակի կապվածություն, ես տեսնում եմ, բայց այստեղ իրենց կապի ամրության, ուրեմն, պայմաններից մեկն էլ այն է, որ իրենք համագործակցում են։ Հասկանում եք, սա պարզ ամուսինների կապ չէ, զուտ ընտանեկան կապ չէ, իրենք են գլխից այդ իրենց թերթրատարակելուց սկսած, իրենք նույն գործն են անում, այնպես որ ընդհանուր նպատակները իրենց, և ես չեմ բացառում, որ ինչ-որ պայմաններում իրենք իրար դեմ էլ դուրս կգան, հենց որ իրենք կանգնեն աշտարադատության առաջ, իրենք կարող են նաև իրար դեմ դուրս գալ, ես դա չեմ բացառում, այդ տիպի տեսակ, մարդու տեսակից ելնելով։ Եվ